Արցակուրտից պատերազմ շտապած փողգնդապետ Սամվել Սահակյանի վարժանքների վերջին տեսանյութն է, որ հայրը պահում է որդու զոհվելուց հետո։ Ինձ էլ զանգեց, ասես, պապ, զորքս մնացել է անտեր, ես պետք է հասնեմ զորքիս, իրա զորքն էլ 40-ից 60 օրական զինվորներ էին։ Հայրենիքի պաշտպանության եւ անվտանգության ապահովման գործում ներդրած ավանդի մարտական գործողությունների ժամանակ արիության անմնացորդ նվիրումի շնորհակալությունն էլ մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով նախագահական նստավայրից կտանի թորնիկներին։ Արմեն Սարգսյանը խնդրում է նախ մեկ րոպե լռությամբ հարգել կյանք հայրենիքին նվիրած ու 30-ամյա անկախությունը կերտած անմահ զինվորների հիշատակը։ Շնորհակալություն։ Անկախությունը ձեռք է բերվել մեր ժողովրդի հավաքական ջանքերով, բոլորի նվիրվածության ու միասնության շնորհիվ, որովհետև տիրապետող է եղել ազատ և անկախ հայրենիք ունենալու մեծ գաղափարը։ Անկախ Հայաստանը 30 տարեկան է։ Անցած 30 տարիներից յուրաքանչյուրը եղել է յուրատեսակ փորձության տարի։ Պատերազմից մեկ տարի անցել զոհերից ու վիրավորներից բացի գերիներ ու սահմանային բազմաթիվ խնդիրներ ունենք, բայց 30 տարում սովորել ենք նաև հաղթել, շեշտում է նախագահ Արմեն Սարգսյանը։ Սակայն այդ տարիներին հաջողությունների կողքին նրանցից մեկտեղ նաև սխալներ են թույլ տրվել։ Մենք պետք է ուշ գտնենք հաղթարելու դրանց հետևանքները։ Ժամանակը բազմաթիվ հնարավորություն է ընձեռում։ Պետք է կարողանանք արդյունավետ տնորինել այդ ժամանակը, քանի որ այդ ժամանակը մեր ժամանակն է։ Դուք, պարգևատրվածներդ, հենց այդ մարդիկ եք, որ կարողացել եք ճիշտ տնորինել ժամանակը, այն ծառայեցնել հայրենիքին ու ժողովրդին, ստեղծել ու ստեղծագործել, աշխատել ու ծառայել, պաշտպանել սահմանները, պաշտպանել մեր ազգային ինքնությունը և արժեքները, միաժամանակ կրել այդ արժեքները, իսկ ամենամեծ արժեքը պետականությունն է։ Մենք երբեք չպետք է դադարենք մտածել անկախության և պետականության մասին։ Նախագահը վստահ է, պետական մտածողությունն ու ազգային համաձայնությունն են մեր հաջորդ հաղթանակի բանալին։ Շարքայինից գնդապետ ու բուժքույր, վաստակավոր արտիստից մինչև շինարար շքանշաններ ու պարգևներ ստացան նաև Սփյուռքի հետ կապը պահող մեր հայրենակիցները, հայրենիքին մատուցած ծառայությունների համար պարգևը տրվեցին նաև գիտություն կրթությունից մինչև տնտեսության ոլորտում ավանդ ունեցողները։ Ապագա հաղթանակների համար էլ փողգնդապետ Բուրնուսուզյանի այրին այսօր ասում է գիտակցաբար է ընտրել զինվորականի կին լինելու բարդ ուղին ու իր կոչումը պատվով է տանում։ Այս պարգևը կարծում եմ արժանի են բոլոր զոհված զինվորները, թե սպաները, որովհետև նրանք պայքարել են, որ մենք հիմա ապրել կարողանանք։ Ապրելու խոստումով էլ երեխաներին կպատմի անկախությունը կերտող հոր ու մյուս հերոսների մասին, հետ մահու պարգևը տրված մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով ու կրծքին միշտ ամուսնու պատկերով։ Լիլիթ Հարությունյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։